Gidor nenen te zbac, zbac Popane lu aire niki andore Mek numek sara ju sian Orce vum sare ru qana par Orce vum jerku tari dëshvar Togun ak pa er nuk atak nere Me zetlin e nandatar, andatar Shake now. Կարող է հիմա էր զիվորներին պար սովորացնես։ Ես իմ մաչականյակի մեջ քնել եմ ձեզ տեսել եմ։ Տղա էլի, զապաս պայսկը։ Չես հասկանում, ինքը ինձ պետք չի։ Մինաս մրդոն փախել է զորամասից։ Ինչ է փախել։ Ես ով պետք է փող ուղարկեր, չի կարացե ճարի, դուրս է եկել որ ճարի։ Ումբ դիղերգի ու ինչի։ Մեր կողքի թաղից մի հատ տղա կա իրան։ Նորից կարծնեմ, ումբ դիղերգի ու ինչի համար։ Մինաս ջան, մենակ չջղայնանաս էլի։ Արդեն ջղայնած է շուտ էլ։ Որ հելու բանակ չէինք եկել, մեր կողքի թաղի տղեկից մեկի մեքենայի մեջից ես ու մրդոն մագ էինք ուղացել։ Ավելի ճիշտ ես չէի ուզում, մրդոն համոզեց, ասեց կծախենք, փողը կկիսվենք։ Շատ թանկանոս մագ էր։ Հետո մի հատ տղա եկավ, ասեց, որ ուզում է այդ մագը առնի։ Հետո պարզվեց, որ այդ տղեն պատահական տղա չէր, ումից որ գողացել էինք իր անգերներ։ Դրանից հետո ամեն ամիս մրդոյից 100,000 փող են ուզում։ Բքեզնից են չիշեն ուզը։ Դե որ ինքն էր ձեռնարկել այդ գողությունը, դրա համար էլ իրանից են ուզում։ Եա, հետ ինչ էր, երկուսով չէիք տարի, քեզ ինչ են ները, սիրուն աշկերի թմար, հրա վերջը նորից պատմե։ Մինաս ջան, ես այդ տղեկից վախում էի, Հետո իրանք շխուր էին արել, որ եթե բռնեն այն մարդուն, ով որ իրանց վրից տարել է, շատ խիստ պատժելու են։ Ես էլ գնացի ասացի, որ այդ մագը մարդուի մոտ է։ Այ ես ձեր։ Երկուսիդ բնութագիրը տոշնի պատմիր։ Ես շատ եմ փոշմանել իմ արարքի համար։ Զանգե մարդուին սական։ Մինասը չի, մրդու հենց հիմա արի զորամաս։ Չեմ գալի։ Մրդու ասում եմ արի։ Հել տուշտեղ։ Հինգ հրոպ է չաստ է անիս։ Ես չեմ ասկնա, այդ ինչերի մեջ ենք է մրդուն։ Եսի, չգիտեմ չի ասում։ Տղեք, մրդուն չկա, սաղ զորամասը եշալ է։ Խատա է, ձո այդ տղեն լուրջ բանքսեմ խատա է։ Ես ուրել ասմեր ինչ-որ վերջին նորնա, պետք է փող ուղարկեմ։ Ինչ-որ կարմեզիս էր չենք կերնա այդ արձին ադմ լուծում տանք։ Տղեք Մուսայլյան ասեց վաշտը շարվի, հեսա Բշտիկյանն է գալու։ Մենակը դիգ ես պագաս։ Այս մեկը լավ չեղա։ Ձո լսել Լևոն, եթե իրա պատճառով վաշտի վրա մի ադմ խոսակցություն է եկեն, այս տարան ինչ պտենեմ։ Տղեք հեսա մարդոն գալիս հա։ Զորամասիս տուսեր եկե։ Հա։ Ես սառեցնեմ եմ պետի ծոլը, սպասեք, հա։ Հիմա էլ մեխո երախոսն ավ եկալ է թռել։ Համի կուկա։ Բա էտ ինչ փող էր էտի ճարոն որ։ Դո ես շատ գիտեմ է,
Ռաժդանսկի վախտով մագին կողցեին ջեները, դոնքե բեռնե պատջել են, միքսեն ամենամից կամ փող դիտաս։ Ահա, դրա մարելու զուն դուս գար, որ այդ փողը ճարեր, հա։ Մեզ անգի Մերևանին գենես այդ հարցը լուծեն։ Ինչի՞ մը։ Քեզ պետքա դրա մար զանգում ես։ Այդքան լավ աղբերներ ունի, թող եթե այդ աղբերները հարցեր լուծեն։ Ախ, ու իր համար չեմ են է։ Կենեմ որ էլի չելնի փախնի Սամոյի վրա խոսակցություն բերի։ Հա, էդ էլ է ճիշտ։ Ամենք հասկացել ենք մեր սխալը։ Ինձ հեքիաթ մի պատմեք։ Լավ։ Պրծանք։ Հա։ Ես չգիտեմ ոնց ասեմ, ախպեր։ Գո եմ ախպերս։ Մերսի Մինաս ջան։ Նույն լսեք ինչ կսեմ։ Փախնել, շարքից ուշանալ, ու բաբշե, էլ չիմանամ որ այդ բաշտի վրա չէ պետք բերի։ Սի վերջի անգամն էլի մարդո։ Ու ամենամիս էլ փողը կբերեք մեզ կտակ, եղա՞։ Ինաստա զանգել իր անգերներին, որ այդ հարցը լուծեն։ Ձեր կրնա մեզի սեր։ Ուր այդ մերդոն, մերդո։ Լավ դե հիմա էլ քեզ կանչում եմ։ Որտեվ այդպես չէ ծևը, Լևոն։ Դե ամեն հարց լուծվել է։ Իմաստ կա դրա մասին խոսած։ Մերդո։ Նստիլը։ Դու որ վաշտից ես։ Չգիտես։ Ես կուզեմ որ դու լավ գիտենաս ու չմոռանաս։ Ու եթե ես վաշտից ես, բարի եղի, բոլոր տեսակի հարցերով արի մեզի դիմե, ոչ թե կանա չգիտեմ ու մետ կիսվի։ Տենց մտածում ես Երևանում մենք աղբերություն չունենք։ Քջոգելով ես եմ Մինասին գնացի ասե։ Այդ Բալապեգը տա գնացի ասե։ Բալապեգն ես է։ Ձոլը տեսնի՞ս այդ մուզմուզին։ Բալաբեգը հոգնել է իր պոշկեկով ապրելուց։ Բալաբեգ։ Հա։ Արիստեր։ Հա մելոջ։ Դեժ գոես ծառայությունից։ Վադես ծառայում։ Ինչ ես կնացե Մինասին մերդոյի պայերով սեարա։ Մելոջան դե մտածեցի որ ինքը կարա այդ հարցին լուծում տա դրա համար եմ իրան ասել։ Ու մի մտածի, քեզի չի կարելի մտածել։ Լսեանից հետո շուչուտ կերտակ իրան քսեք ու միշտ իրան քսեք ու սեմ իմանաք շատ շուչուտ բերտակ իրան դիմեք որովհետև օբշի տոգես վաշտում ցեզի էլ վիրուճա տենող չկա հասկցանք իրար ձեր ընդրությունը երել եք արդեն Վարուշ ջան ինչ էսպես անտեղամադ իրավ ջան գեցեք ես քսեմ այսօր մանիկյուր չի երի Չէ, մանիկյուրը չէ։ Ուղղակի ես մեր ախպերը ինչ ծրտեն ընկել է, չի կարում ամեն օր ցայվի, էլի։ Հա, Վարուշ ջան։ Ես ի՞նչ խնդալու հումորներ եք անում։ Հա, խնդալու դեմք ունի, դորմարը հումոր կենենք։ Լսան, նայեմ ինչ է։ Ադը ցինա։ Ասում եմ չզանգես ինձ։ Ե դու եմի զանգի։ Ի։ Ինչ։ Լսի, Վարուշ, կարող ես սիրում ես։ Դա չսիրելը չէ, բայց համակրում է էլի։ Հա դու եմ մի համակրել։ Ադե ոնց կլինի